Գործը ղեկավարություն է ամբողջությամբ, պարզապես Նիկոլ Փաշինյանի բնազդային վախերից ելնելով, այս գործը ծնվել է, մի քանի անգամ ինքը ազգային ժողովում կամ շարքներով ասել, «Ա, բան, գնդակահարություն եք բեմադրում», բան, հայերենիք մի ծախի, մի վախեցի գնդակահարությունից. Դա մեկ, երկրորդը ինչ է նշանակում, գիտեք մենք շուտով Համլետի տրագեդիայի մեջ ապրենք. Այսինքն ինչ է նշանակում բեմադրության համար մարդուն դատել. Նիկոլայ Չաուշեսկուն եւ կնոջը դնդակարել են դատավճռի իմ համար, դատավճռը չի բողոքարկվել, ուժի մեջ է։ Ա վերջ։ Եթե դու հայրենիքը չես դավաճանել, ի՞նչ ես վախենում։ Անդորում ասենք, ասենք Չաուշեսկուն Նիկոլի Չապ, Նիկոլայեն Նիկոլի Չապ դավաճան իհարկե չի եղել, նա պարզապես մի քիչ ճնշել է ժողովրդին։ Հունգարիային բան չի փոխանցել, էլ։ Սա վրեժխնդրություն է, մանր մարդու վրեժխնդրություն։ Դեռ այդ սակումցին են ուղարկել, ասել են դեմի քչել այդ կոմով գրի։ Դուք էլ դեսնում, դա զավեշտ է, ինչ է նշանակում, եկա տղամարդ ես, մեկ վախենում ես, որ մազերը կդրեն Ֆրանսիայում ու նման, մեկ վախենում ես, որ տապաշկով կսատկացնեն, հա, լուրջ ենք դրան վերաբերում։ Ես չի ուզում ասել։ Ասենք ինչի մասին է խոսքը, հա, դու կարծիքով ցանկացած նորմալ մարդուն հասկանալի է ինչը տեղի ունենում։ Հուսամ միշտ է ցույցում որպես պաստաբան, որ դատանակ իրականացնի արդարադատություն եւ բնականաբար կունենանք արդարացման դատավճիռ։ Հակառակը կլինի մեր երկրի հերթական խայտառակությունն ու չգիտեմ ինչ արդեն։ Ցանկուճը դուժող է չառաջացած։ Չէ, վկա է ինքը։ Իս դուժողներ կան չառաջացած։ Չէ, ի՞նչ դուժող։ Տարականները։ Հիմա ասենք ցանկուցի արցախանությունից ինչ արձանագրեցիք։ Ողջույն չունի նման մարդկանց խումբ, որոնց նկատմամբ իշխուր կողջի կարող է լինել բռնության, ի՞նչ է նշանակում։ Նարեկ Մալյանը ասա պատին նկարակցրել այդ մարդի դառն խումբ, ուսը դրամանություն չկա, ասա ողջամտության նշուլ չկա, որ ես դա մեկնաբանեմ։ Այդ խայտառակությունը իմ կարծիքով բոլորը տեսան եւ հասկացան ինչի մասին է։ Հաջորդիվ մյուս դատական նիստերին արդեն կանցնենք բուն ներկայացմանը եւ այդ բացատրությունները կստանանք։ Ո՞նց պատասխանի։ Տեսեք, կա պարզ դրամաբանություն։ Ես փաստ չեմ պնդում, բայց եկեք դրամաբանենք։ Ալիևի ընտանիքը տալիս է Սորոսի գերասենյակին $300 միլիոն, ինչ որ մի անվան տակ։ Եական չէ։ Օֆշորային գերասենյակը, այստեղ գտնվող Սորոսի գերասենյակը, օֆշորային գերասենյակը, դա Լիխտենշտեյնյան կազմակերպության ֆիլիալը։ Նրանց գումարները որևէ կերպ չեն վերահսկվում։ Եվ նրանք էլ միլիոններ ծախսում են, այս ակումբները իր գումարները են ծախսում եւ տեսնում ենք ինչ է կատարվում երկրի հետ, հա։ Ասում են ես իրավապաշտպան եմ։ Այդ ուր է իրավապաշտպանը, որ նույն Նարեկ Մալյանին են ապօրինաբար բերման ենթարկում։ Եթե դու իրավապաշտպան ես, կապ չունի դու ումես սիրում ու չես սիրում։ Դու պետք է հայտարարես ինչ ապօրինություններ են լինում։ Ինքը եւ իր նման շատերը։ Մոսկով իրավապաշտպանն են, էլի։ Չակերտավոր։ Մտնում են կնոջ։ Շատ վիրավորական էին որպես փաստաբան, իրանց անվանել իրավապաշտպան։ Իրավապաշտպան չեն։ Փողով իրանք պահում են։ Բիզնեսմեն են։ Փողով։ Սակունցի գրասենյակը մոտ $1 միլիոն մենակ գրանտ է ստացել։ Ինչ իրավապաշտպան է լինում, որ այդքան փող։ Փորձում են։ Այո։ Ավելի լավ։ Ինչ զակաս տանում են, այդտեղ պաշտպանում են ժողովուրդը, իրանք տենց են։